Մենք ու հետերում էինք, ահա զանգում էինք, ուրեալ մեն Գրիգորյանը, ահա Գրիգորյանը կոպես հատարով չեր, ուրախ եմ շատ, որ հիմա ձեզ լավ եք զգում։ Նո, նշուր լրիվ լավ եմ զգում, բայց այս երկու շաբթի չէի կար արդեն չէ, դեռ լավ, բացի ինձնից այդտեղ շատ-շատ հետաքրքիր մարդիկ են գալիս, ես կարծում եմ, որ իրանք կոմպենսացրել են իմ բացակայությունը, ես էլ ես վերջին… Ամեն մարդ իր տեղն ունի ես կյանքում… Համաձայն եմ, ես դե ինչ անեմ, ես օմիկրոնն էի բռնել, գցել էին ջեբս աստերոիդի նիկոլակաները, այդպես մի 10 օր հիվանդ պարկացի մարդից, մի քիչ ծանր տարա երևի, բայց իհարկե ապակիվեցի, ու արդեն կարող եմ հանգիստ ապրել։ Լավ մորություններ չունենք, վատ մորություններ ունենք։ Այո, ցավոք սրտի։ Շարունակում է փակված մնա Լավշան, փակված մնա Նարեկ Մանտաշյանը։ Շատ վատ վիճակում է առողջական ձեր։ Այո, կարդացել եմ, ու ավելանում են իմ կարծիքով մեր ֆոտոները։ Այո, արդեն որոշումը կայացվել է, կառավարելու վճռապետարանը որոշումը կայացրել է Քաջարանի քաղաքապետի Մանվել Փարամազյանին, միջալուց ես կպատմեմ Մանվել Փարամազյանով, նա ոչ միայն Քաջարանի քաղաքապետը, դուք հարցը նրանում չի, որ ինքը քաղաքապետը։ Ես ասեմ, ես դատավորին եմ ասել, որ այո, եւ Բորիս Բախշյանին որոշում կայացրեցին, որոշեց Աշոտ Մինասյանին ազատ արձակել։ Բորիս Բախշյանը նաեւ ազատ արձակել ժամանակի Մանվել Փարամազյանին, եւ հիմա Բորիս Բախշյանին ձերբակալում եմ Մանվել Փարամազյանի գործով, ոչ թե Աշոտ Երկաթի։ Բայց պատճառը վերջնական որոշում է։ Այո, վերջնական պատճառը իհարկե չէ, պատճառը մի հատն է։ Ես թրքաբարով շները։ Նայեք, ինչ կա ժամանակը Հայաստանում կատարվում է մի հատ պրոցես։ Լրտի զավակները ձերբակալում են հայ ազգի պաշտպաններից, ու դա ընդհանուր պրոցեսը։ Հիմա նայեք, այստեղ ով որ կա, բազում անգամ ասել եմ, այս են մարդիկ, որոնք որ զենքը ձեռները պաշտպանել են հայրենիքը։ Հիմա այդ ով որ որոշումները կայացնում, այս մարդկանց բացարձակ ապօրինի, ձերբակալել եւ նստացնել։ Դրանցից որևէ մեկը, գոնե 5 րոպե, 44 օրվա պատերազմի ժամանակ երևացել է ֆրոնտում։ Բացի նրանից, որ Հայաստանը մաս-մաս հանձնել են, աչքը սկզբից տարել են դեպի պատերազմ, որտեղ 7000 հոգի հայ տղամարդ կոխել են սառը գետնի մեջ, հետո մաս-մաս Հայաստանը ծախում են մինչև այս րոպես թուրքերին եւ ադրբեջանցներին։ Բացի դրանից, այս մարդիկ ուրիշ բան արել են, թե չէ։ Հունվարի 20, նայեք, մի հատ շատ կարևոր բան է եղել, քանի ես հիվանդ էի։ Հունվարի 28-ին, այո, բանակի օրը, հայկական պետության ոչ մի բարձրաստիճան այր, այսպես ասած, չշնորհավորեց իր պետության բանակը։ Սա կարալնի մենակ մի դեպքում, երբ որ այդ մարդիկ լինելով հայկական պետության իշխանավոր հայկական բանակին չեն վերաբերվում իբրև իրանց հարազատ բանակ։ Մենակ այդ դեպքում Ալիևը կարա շնորհավորի հայկական բանակի օրը, չի կարա, ճիշտ է, որտեղ հայկական բանակը թշնամու բանակ է իր համար։ Հիմա նույնն է սրանք, բոլորը զարմանում են, ինչի չեն շնորհավորել հայկական բանակը, ոչ Նիկոլ Փաշինյանի համար, ոչ մնացածների, ոչ պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի համար, դա իրանց ազգի բանակը չի։ Հայոց բանակը այս մարդկանց ազգի բանակը չի։ Հիմա այս մարդիկ ուրիշ ազգից են, հնարավոր է իրանք բացարձակապես ազգից չեն, ուրիշ յետիմ են, էլի ազգության իմաստով իրանք յետիմ են, դրա համար չեն շնորհավորում հայոց բանակի օրը։ Բացի նրանից, որ իրանք չեն շնորհավորում, իրանք նաև ձերբակալում են եւ ապօրինի պահում են բանտում բոլոր այն մարդկանց, որոնք որ բանակի կազմում կամ
ոչ բանակի կազմում պաշտպանում են հայոց պետությունը, հայկական պետականությունը։ Այ այս բոլոր այս մարդկանց։ Հիմա վերադառնանք Մանուել Փարամազյան Նովա, որի հետ պատիվ ունեմ ծանոթ լինել, պատիվ ունեմ։ Հենց այդ բարերով։ Մարդկա, որ դժբախտություն ունեմ իր այդ ծանոթանալու, Մանուել Փարամազյանի և Արուշ Արուշանյանի հետ պատիվ ունեմ ծանոթ լինել։ Ուրեմն, բացի նրանից, որ Մանուել Փարամազյանը դա Սյունիքի այն քաղաքապետերից մեկն էր, որ ստեղծեց իր ջոկատը և իր ջոկատը պատերազմել է Ջիբրայելում և շատ դաժան մարտերի է մասնակցել, շատ դաժան մարտերի են մասնակցել, իբրև քաղաքագլուխ և իբրև, ոնց ասեմ, պետական գործիչ, Մանուել Փարամազյանը այն մարդն է, որ պատերազմի այդ վերջի օրերից սկսած իրանք Զանգելանում և Կուբատլուում 18 կիլոմետրանոց շատ հզոր պաշտպանողական դիմագից էին սարքել, բետոնից, երկաթից, լիստերով, ուրեմն այդ արելա Մանուել Փարամազյանը, իր քաղաքի, իր անգերների, իր համայնքի ուժերով։ Եվ երբ որ այդ պաշտպանական դիմագիծը պատրաստ է եղել, սենց ասեմ, հլը թող ադրբեջանցիները վերցնեին այդ բլինդաժները բետոնով ու արմիրվնի լիստերով ծածկած, հիմա ասեմ, ինչի եմ տենց համոզված, դեկտեմբերի 11-ին Սյունիք եկել է Շռամ վաղոն, կներեք ես բարերես համար, ես չեմ կարա այդ մարդուն ուրիշ ձևի ասեմ, մի մարդ, որը որ երկու անգամ եղել է պաշտպանության նախարար, երկու անգամ էլ դավաճանել է հայկական պետությունը, հայկական պետականությունը, մեկ եղել է պաշտպանության նախարար հոկտեմբերի 27-ի ժամանակ, երբ որ հրաման էր տվել, որ տանկերը մտնեն Երևան, որ ձերբակալեն Ռոբերտ Քոչարյանին, ու այդ ամեն ինչը արվել էր ինչի համար, որ երբ որ Ռոբերտ Քոչարյանը եկել էր պաշտպանության նախարարություն, որտեղ հավաքվել էին այսպես ասած Վազգենի ինգերները, այսպես ասած չակերտավոր Վազգենի ինգերները, որոնք որ համոզված էին, որ հոկտեմբերի 27-ը կազմակերպել է Ռոբերտ Քոչարյան, համոզված են իրանք եղել, այդտեղ եղել են լիքը մարդիկ, գիտեք, Արամ Սարգսյանից բռնած Մանուելը, գեներալ Սեյրանը և այդ Վաղարշակը, եղել է Վաղարշակի կաբինետում են հավաքվել, խմել են ոտնկայս Վազգենի կենացը, քֆուր քյաֆար, մեր սպարապետին սպանել են, հեսա տեսեք ինչ են կանում, բայց երբ որ այդտեղ մտել է Ռոբերտ Քոչարյանը, այդ ինչ են կանումը, եկել է մի բանի ցուցակ են դեմ տվել, թե իրանք ինչ պաշտոններ են ուզում գրավել ապագա կառավարության մեջ, էսա, էս մարդկանց դիմագիծը, էսա եղել իրանց ուզածը։ Ջանգիրյան, Հավարշակալությունյան, այդ սաղը տեղ են եղել, ընդեղ մեկն է կա, այդ որ ուզում էր բանը, վարչապետն էր, չէ, հետո նստավ, երկա, միաց Սկոլոս Սպիտակ մազերով մարդավոր շմուլավ, աստված իր հետ, Շիրխանյան, իր հետ է, հա մորանում եմ ազգանում, դրանց այդ ամեն ինչը կատարվել ես Վաղարշակ Հարությունյանի կաբինետում, ու հիմա է եղել Վաղարշակ Հարությունյանը, պատերազմից հետո, Վաղարշակ Հարությունյանը գնացել էր Մոսկվա, հիմա ինֆորմացիա եմ ասում, որը որ էքսկլյուզիվ է, Վաղարշակ Հարությունյանը գնացել էր Մոսկվա Ադրբեջանի պաշտպանության նախարարների հետ, նախարարի հետ հանդիպելու Զանգելանի Կուբատլուի վերաբերյալ, որովհետև ադրբեջանցիները պահանջում էին, որ մենք հանձնենք նաև Զանգելանը և Կուբատլուն, իսկ ըստ գիտեք նոյեմբերի 9-ի փաստաթղթի զորքերը մնում էին ընդեղ, որտեղ որ նոյեմբերի 9-ին իրանք կակնած են, դուրս բացի դրանից որ Շուշին ու Հադրութը ու Պակովկա արեցին, հանձնեցին նվեր ադրբեջանցիներին, հիմա ադրբեջանցիները պահանջում են Զանգելանն ու Կուբատլուն, որը որ հայկական բանակը և մասամբ Մանուել Փարամազյանի ղեկավարած ջոկատը իրանց կյանքի գնով պահել էին, կյանքի գնով
բացի նրանից որ պահել են 18 կիլոմետրանոց շատ հզոր պաշտպանողական գիծ էին սարքել։ Ադրբեջանցիները պահանջում են այդ հանձնել։ Գնացել էր մեծն ուրոլոգ Վաղարշակ Հարությունյանը։ Ինչով եկավ Մոսկվայից։ Հանձնեց, ստորագրեց։ Հիմա ասեմ այդ մարդը Հայաստանի դեսպանն է Ռուսաստանում։ То есть մի մարդ, որը որ գնացել է Մոսկվա, յանամ բանակցությունների, որի հետևանքով ստորագրել է թուղթ, որ մենք հանձնում ենք Զանգելանը ու Կուբատրում։ Այդ մարդը այսօր դեսպանն է։ Ուրախ ուրախ դեկտեմբերի 12-ին թռը եկել էր Հայաստան եւ ասում էր, որ հա, ասում ասո լուծեցի հարց։ Ասում են, ո՞նց էս լուծել։ Ասում են, դեպի հանձնենք։ Գնացել էր Սյունիք, որտեղ հավաքել էր բոլոր Սյունիքի այդ համայնքապետերին, այդ ժողովին եղել է Արուշ Արուշանյան, Պարամազյանը, Արմենը, բանի, Սիսյանի քաղաքապետը, Արմենը Սարգսյան եւ մյուսները, բանը, Մխիթարը, Զաքարյան։ Ու գիտեք ինչ արել, то есть այդ մարդը, որը որ նոր Մոսկվայում 2 օր առաջ լզել էր ադրբեջանցիները բոլոր պարենխիմատոզ օրգանները, ինչ ասել էին ստորագրել էր, то есть թուրքի դեմը ռակամ կայնած պաշտպանության նախարարը եկել էր Սյունիքի համայնքապետերին, վերջնագիր էր կայացրել, ուլտիմատում էր դրել, վաղը մինչև ժամը 5-ը կթողնեք դիրքերը։ Գիտեք հիմնական կոնֆլիկտը Արուշի հետ ինչ եղը, ինչ է։ Որտեվ Արուշը դժվել է, ասել է դու ես ուլտիմատում տնում, արա։ Ուրեմն լսի, մինչև վաղը ժամը 5-ը դուք կլքեք, հիմի մի հարցրեք, բանա պատմում եմ։ Ասել է ուրեմն լսիստ է արա, մինչև վաղը ժամը 5-ը դուք սա կլնեք ձեր տեղերից, եղավ։ Անդեղ շատ կոպիտ կոշտ բանա եղել, խոսակցություն եղել, ես կա մի հատ բայց, ես տականքների, ես թուրքի դեմ ռակմ կայնած չմարտների, գերմանացիները լավ բառում են, ունտերմենշ, նիդաչիլավեկ, ես նիդաչիլավեկները հրաման էին տվել, որ հայկական բանակը հետ քաշվեր, հայկական բանակը հետ էր քաշվել։ Հիմա ինչքան ուզում ես 18 կիլոմետրանոց շատ հզոր պաշտպանական գիծ ունեցի, ասես մի քանի 100 մարդ կանոց ջոկատով չես կարա պահես 18 կիլոմետրը։ Ուրեմն հետ քաշվելուց հետո Մանվել Փարամազյանը որոշել էր տրակացնել այդ բանը, որ թշնամու ձեռքը չմնա հզոր։ Չեք պատկերացնում, ասում են, ինչքան բետոն ու ինչքան երկաթեր գնացել։ Դրել են, հաստատ թիվը չեր հիշում, ովշում մի հատ խելքից դուրս բան, ամոնալ էին դրել, որ տրակացնեն սաղ բլինդաժները։ Տրակացրել էին։ Բայց տղեկը նենց էին սարքել մինչև այդ, որ բլինդաժների բան չեր եղել։ Տենց է չեն կարացել տրակացնեն։ Այդ պաշտպանողական գիծը Աղարշակ Հարությունյանի եւ նրան հրաման տվող Նիկոլ Փաշինյանի պատճառով, որ այս տղեկը քանի օր, օր ու գիշեր աշխատելով սարքել էին այդ պաշտպանողական գիծը, ասում եք պաշտպանողական գիծ չկա, մեր բանակը բանում է, չոլերում է, կա այդ պաշտպանողական գիծը, սրանք հանձնում են սա։ Հանձնել են։ Այդ Մանվել Փարամազյանը այն տղեն է, որ այդ պաշտպանողական գիծը սարքել էր։ Ու հիմա իրան դատում են։ Ընդ որում եկել են ստուգելու, յանամ ասում է փողերը, որտեղից քեզ այդ փողերը, որ դու գողացել ես ու սարքել ես։ Տականք էլ է։ Քեզով իրավունք տվել, երկիրը պահելու։ Ո՞վ է քեզ իրավունք տվել։ Լսեք, այ շանցից կերածներ, որտեղ ես չեմ հավատում, որ սրանք հայ մոր կաթ են գերել։ Այդ անհնարին բան է։ Սրանք լավագույն դեպքում շանցից են գերել, ընդ որում փողոցային շան։
են անտեր շներ կա, է, այդ տենց անտեր շան կատ են սրանք գերել։ Այդ դուք չեք հետաքրքրվում, այդ ինչ փողերով եք տարի 1-2 միլիոնանոց ռեմոնտ անում, բան է, ձեր այդ Նիկոլի կառավարական այդ շենքում, որ իրան տուն ա սարքեն դե։ Դուք չեք հետաքրքրվում ձեր կողքի այդ բոմժերը, բոմժերը, այդ Ատրեբյան, երեկվա բանը, այդ որ կաֆեում կոֆե խմում էին, այսքան մնում էր, դու շուռ էիր գալիս, իրան կոֆետ խմում էին։ Այդ բոմժերը, հիմի որ հաշվի վրա 4 միլիոն դոլար ունեն, այդ որդից իրանց այդ փողը, այդ որդից այդքան տներ են առել 2 տարի հետո, այդ դուք չեք հետաքրքրվում, հետաքրքրվում եք Մամվել Փարամազյանը այդ ինչ փողով է սարքել 18 կիլոմետր բլինդաժներ ու բետոն թափած պաշտպանական գիծ, գտակ փողը, տականք, սրանք մարդ չեն, սրանք հայ չեն, սրանք թուրքից բետար են, ու հիմա էլի Մամվել Փարամազյանին տանելու են փագել։ Ընդ որում սրանց համար մեկ է, ինչի համար, մի հատ գտել են, ուրեմն դատավոր, որը որ բան է խփում, ուրեմն գլխավոր դատախազը դհոլ է խփում, ենում հետ է սպիտակցի Հայկոյի էր, թե Թաթուլ հետ էր, ուշում դրանցից մեկի, ես բան է խփում, թմբուկ է, բարաբան է խփում, ընդ որում լավը չի կարում խփի, ընդ Նիկոլն դեռ ներվայնացել էր մոմենտ, Աղրամանյան, լավ չես խփում, դու ես բարաբանը չես կարում խփես, էլի, մի հատ էս դատավոր են գտել, որը աջու ձախը մի սաղին նստացնել է, ում են որ նստացրել են, օրինակ Իսագուլյանին, հա հետաձգում են դատավարությունը, մեկ լուս չկա, մեկ գազ չկա, մեկ ջուր չկա, մեկ անձրև է գալիս, մեկ եսի ինչ անում, մենակ թե բանը այդ մարդը նստի, ու ամիսը մեկ դատ է նշանակում, որը որ չի կատարվում, այս ճամփեն որ բռնել եք, մի հատ հարց ունեմ տալու, դուք չեք մտածի, բայց ձեր վերջը ինչ ալնելու։ Ես հասկանում եմ, որ դուք բացարձակ տգետ եք, անկիրթ, անուս ու անգրագետ, ես դժվար դուք աստվածաշունչ կարդացած ունեք, բայց գոնե լսած կլնեք, չէ՞, Քրիստոսի խոսքերը Պոնցի Պիլատի մոտ, ասում է, ինչ դատով որ ինձ դատում եք, այն դատով է դատվելու եք, հիմա լսեք ինչ եմ ձեզ ասում, ինչ դատով որ դատում եք, դրա տասնապատիկ դատով դատվելու եք, դուք ձեր տներով, տեղերով, երեխեքով, կնիկներով, ձեր դամավորներով, որտև դուք տականք եք, բացարձակ տականք եք, եթե մինչև հիմա Արուշը Արուշանյան նստածը, Նարեկը Մանթաշյան վատացելը, Գարնիկը Իսագուլյան նստածը, Մամվելը Ասլամազյան նստածը, ու դուք նստացնելու եք, Արտուրը Մկրտչյան նստածը, նստացնելու եք Մամվելին Փարամազյան, ներողություն, նստացնելու եք Մամվելին Փարամազյան, դուք մարդ չեք, ձեր վերջը լավ չի լինելու, դուք բոլոր բարոյական, դա չգիտեմ, մարդկային նորմերը անցել եք, բացարձակապես, ձեր քամակները ճղելու են փողոցում ու կցեն շներին, ոչ մի բարոյական կետ չի մնացել, որը որ դուք ոտնակող առաջ չգնեք, գլխավոր դատավորը դհոլ չի է, այն մյուսը Բարաբանշիկը դատավորը, ասֆալտից քերած ես իմով այդ ոնեն մասնակցած, ի՞նչ, դե մյուս կողմից եթե մի 3 տարի Երևանի քաղաքապետը ծիծիկ հակնող բանը պամադակսող բաներ էդ, դերասանը չի, բան ինքնուս տենց իշվոր բան էլի, Սամմադիեցինի Կավենշիկ, լավա խելքը հերիքեց քաղաքական բան գործիս չդառնա, ձեր հարցը, հա կարծում եք ժամանակա։
Հայաստանը դարել է ամբողջ աշխարհի ծիծաղի դեր ծաղրանքի կենտրոն։ Իսկ ոնց բանը ամբողջ աշխարհին մենք կերցրել ենք, չէ՞ որ հինավուրց ազգ ենք, 7 ամենահին ազգերից մեկն ենք։ Ուրեմն սիրելիներս, այս ազգից փշրանքները մնացել է ազգից։ Այս ազգից մի 400-500 հազար հոգի, սրանք թրքի լամուկ են, թրքի լամուկ են, միացտուք է ձեր նախնիներին, դուք թուրքի բռնաբարման հետևանք եք 100%, չկա ուրիշ ձև, իսկ են միջին մասը, ինքը բանը փչացել է, ազգի մեջից դուրս է եկել, ինքը չգիտեմ ինչա դարը, անազգ եթիմ էլի, հա, որբ, ազգության տեսակետից որ մարդիկ են։ Ու ես կատարվում է մեր ես չկնախ, ոնց որ ասում են դրախտավայր Հայաստանում։ Իհարկե ցավոք սրտի իմ օպտիմիզմը օր-օրվա վրա պակասում է, ասեմ ինչի վերաբերյալ է օպտիմիզմս։ Մենք հայ քաղաքացի, հայ ազգի ներկայացուցիչ, իրոք կատաստրոֆի քիչ ունենք, իսկ դա նշանակում է, որ այս իրավիճակ ինքը բերելու է շատ ծանր ցնցումների, բախումների և արյան, այս իրավիճակը մենակ արյունը կարամաքրի։ Եվ այդ օրը, այդ ժամը շատ մոտիկ է, շատ մոտիկ է, դա կարար չլիներ, եթե մենք նաև կառուցողական ակտիվ ընդդիմություն ունենայինք, եթե չունենք, ընդդիմությունն է ֆեյք է, բացարձակ սուտ, բան էլի, ֆեյք է, Facebook-ը ընդդիմություն է, հիշում եք մինչև պատերազմ ասում էին բանը, Facebook-յան Հայաստան, այդ Facebook-յան Հայաստանը շարնակվում է, մենակ մի բանը Facebook-ի մեջ չեղավ, այդ պատերազմն էր, այդ երաբլուն էր, որ Facebook-ի մեջ չինքը ռեալը, դրա համար երբ որ սրան գնում են երաբլուր, անդեղ կայնած քրքջում են, ծամոնները բերանը, լուլուն խնդալուս մեռնում է, երևում է հին անիկդոտ էին պատմել, որ չէր լսել, դոյստ այդ ամեն ինչից հետո իրավունք ունենք, օրինակ մենք գանք ձեր թաղմանը ու սկսենք քրքջալ, մենք խնդալուս մեռնենք, դուք դագաղի մեջ պարկած, կարա տես բանը լինի, չէ, հետո կարակ ներողություն խնդրենք, պրինցիպի պրոբլեմ չի, իսկ կա ինչ-որ մի հատ կետ, ինչ-որ մի սահման, որը որ այս շնից ծնվածները չեն անցել, այս փողոցային շան կատ ծծածները չեն անցել, կա տենց ինչ-որ շեմ, իմ մոտ ֆանտազիաս էլ չի հերիքում, հիմա բանը էլ են գնում մասնակցեն, Անտալիայում ժողովի, որտեղ որ ոչ մի երկիր չի գնացել, գիտեք, չէ, ոչ մի իրան հարգող երկիր չի գնացել, այնտեղ մասնակցում են բաները, Ադրբեջանը, պարզա, Հայաստանը, Պակիստանը, դուք ինչքան բանը թրքաբարու երկիր կա, Պակիստանը Սաուդյան Արաբիան, ասես թե դերքին է, որ մեզ հա չեն ճանաչի, հիմա ժողով են անում Անտալիայում ու Հայաստանը տեղ մասնակցում է, իրանք հունվարի 28-ին, ուրեմն ոչ վրչոն, ոչ պաշտպանության նախարարը, նորապսակ բան այդ, ասֆալտա մոլը, ոչ ընդեղ փոխխոսնակներ կա, բանկա, ԺՊԿ նախարարի, Ալենը, Ալենը Հայաստանի նախարար, դի վերջնա, վերջնա, կարծես
Կախվել են չի փրկի, չէ՞։ Որոշի գնանք հիմա կախվել կփրկի է ձեզ։ Ես իրաց պատճառով չեմ կախվելու։ Չէ։ Բայց ես ավելի խնդալու բան, երևի չեմ լսել կյանքում։ Ալենը նախարար։ Դե գիտեք ի՞նչ բանը, քանի որ կա 500,000 յետին Թուրքից։ Կամ Ռումինիանը, չգիտեմ։ Իրաց նախնիները բանը թուրքերը, թուրքերը բռնաբարել են, մի ստեղծվել են այս 500,000-ը, սրանք իրաց մեջից աչերեդնոյ բանի մռազին դնում են վարչապետը, կարելի է հասկանալ։ Բայց Ալենը նախարար, այդ դաշը այդ դեպքում չի աշխատում։ Չէ, Ռուբենը Ռումինյան, հենց Ռուբեն Ռումինյանը կասում դաշնակներին եմ հիշում, այն մարդ էս ինչ ասոցիացիայի մոտ։ Ոնց ինչու։ Էս վերջերս դաշնակների 131-րդ բանն է, չէ՞, միստը։ Ես ներկա էի, հրավիրված էի։ Լավ է։ Այո։ Իմ աչքերը կարող եք պաչել։ Էդ եմ ուզում ասեմ, ձեր աչքերը պաչեմ, ձեռներն չեք լվացել, չէ՞, հուսով եմ, այսօր բարևեն եք իրար։ Չէ, մի ամբողջ։ Ես ձեռով եմ, չէ՞, բարևեն, մի երկու օր ես չլվամ։ Էդ ի՞նչ ցեկա կապա էս կայֆեր տվես, այս կարմիր ֆոնի վրա։ Ես առաջի բան մի շտակցուն ու վրես էր իհարկե, ես այդ առաջի կադրերը որ տեսա, ասի Չինաստանում էլի սիեզդա։ Կամ ասի բանը, չինական օլիմպիադայից կադրեր են, ասես մեծ կարմիր ֆոնի վրա փոքր մարդիկ կանգնած, հետո մի երկու ելույթ լսեցի։ Ելույթի տեղը կարելի էր երկեր դնել, այն ելնենք, զարգենք, չգիտեմ ինչ անենք, խփենք, ծփնենք գինինլից, գինինլից։ Ասմա մենք արդեն չափից դուրս ենք հանդուժել այս իշխանությունը։ Եվ հələ որ չափից դուրս հանդուրժելը վերում է նրան, որ Ռուբեն Ռումինյանը դաշնակցության անդամներին 3 հոգու խափելով վերում կողում է իր կաբինետ, ընդ 20 հոգով այդ 3 տղուն հարցակում են վրեկները, հիմա ես ասում եմ տփում են, իրանք ասում են չէ, չեն տփվել, այնտեղ կռիվ է եղել, լավ կռիվ է եղել, դուք ստորաբար խափում վերում են 3 հոգու, Հայաստանի ազգային ժողովի փող խոսնակի կաբինետ ու 20 հոգով հարցակում են 3 հատ դաշնակի վրա եւ հարվածում են իրանց։ Եվ ի պատասխան ի՞նչ է կատարվում։ Ի պատասխան դաշնակները անում են 131-րդ նիստը եւ ասում են, որ հերիքա մենք հանդուրժենք։ Դաշնակներից կի դտարը չի մնացել։ Այդ 100 տարի առաջ էր երզրումում, որ դաշնակների նստավայրը թուրքերը անունը դրել էին Շայտան Սարայ։ Երևում է պետք է մոռանալ այդ ժամանակները։ Այսինքն էին վախում թուրքերը դաշնակներից, որ դաշնակների նստավայրը անունը դրել էին Շայտան Սարայ։ Հիմա երևի դաշնակների նստավայրը կարելի է բանը Բրաբիոն Սերվիս դնել անունը։ Ծաղիկ ծաղիկ ընդդեղից, բան, սիրուն կարտիճկեք, շնորհավոր ծնունդը, շնորհավոր բան, ազատություն կամ չազատություն։ Ինտերվյու տվեք, բան, այդ լավ է ստացվում ձեր մոտ։ Մեկ է հպարտ-հպարտ խոսացեք, որ կգա ժամանակը եւ դուք էլ չեք հանդուրժի։ Մի հատ է գաղտնիք բացում, ժամանակը անցել է արդեն։ Ասում եմ ձեզ իմացանք։ Անցանք առաջ։ Չէ, գուցե գա, ասում ենք, դեռ սպասենք։ Ուշա։ Մենք կծեցենք, հա՞։ Ուշա։ Ուշա։ Արդեն ուշա, հա։ Ես պատերազմի օրերին հոկտեմբերի 24-ն էր կամ 27-ն էր։ Սենց օրերը էլ նո որ ոնց որ սենց վերևից ինֆորմացիա գա։ Շատ լավ հիշում եմ, առավոտ գիշերվա 4-ն էր։ Գիշերս մի դեպք էր, հենց երազում տեսնում եմ կապիտուլացիոն փաստ կամ պատերազմը սկսում կամ կապիտուլացիոն փաստ տեքստը ստորագրում, հա, բարձա չէ դու դեմքնա գալիս այդ օրը արդեն ես վերջերս տեսել եք, չէ, հենց գալիս է, գիտեմ որ սարսափելի բան է լինելու, այ այդ գիշեր երկրի հետ բան տեսա, որ
Մենք կրվելու ենք պատերազմը շատ վատ ձևով, որ մեզ դավաճանելու են, պրինցիպի պարզ էր արդեն, որ հետո մենք մեղավորներ ենք մանգալու, հետո մենք գտնելու ենք այդ մեղավորները, սա եղել է, որից հետո ես գրել էի, որ լինելու է նոր ազալա, ասալա, և նոր նեմեզիս, այ հիմա եկի հասել ենք դրան, հիմա լսեք, նոր ասալա է ելնելու, ու այդ չի լինելու դաշնակների հիմա վրա, դաշնակները, ասում եմ, կարամ արդեն ծաղիկ ծախեն ու բան, կարտիճկեք. Բայց մեր եղածները այդ ունենք, պարոն Գրիգորյան, մյուս կողմից էլ ասում են, ունեք, գնացեք, դուք արեք, եթե կարող եք արեք. Ուրեմն, երբ որ այդ ով որ ասում է, եկեք ես ձեր հետ համաձայնում, ես այսօր պատասխանեմ, ուրեմն լսեք ստեղ, դուք մեզ մի ասեք, հա մենք ինչ անենք. Դե իրանք ասում, դուք էլ մեզ մի ասեք. Ահա, ես իրանց էլ ոչ մի բան չեմ ասում, այսօր միջալուց վերջի անգամն է. Ոչ իրանց, ոչ այսպես ասած ընդդիմությանը, ես էլ բան չունեմ իրանց ասելու, այսօր վերջի անգամը ես անդրադառնում եմ ընդհանրապես այդ թեմային, բայց էլ դուք է մեզ մի ասեք, հա մենք ինչ անենք, ուրեմն կգա ժամանակը մենք կանենք սաղ, եղավ ապեր, սյո այս թեման է փակվավ, ցավոք սրտի։ Նախագահի թեմայից ինչ կվենք, առաջ չենք ունեցել խոսելու։ Ինչ նախագահ։ Չէ, որտեն ի պաշտոն է նախագահը։ Ալենը Սիմոնյան։ ԺՊ-ն։ Չէ։ Բանը Մարը Ելիզավետի, չէ՞։ Էլթոն Ջոնի ընկերը։ Ելիզավետովի, չէ՞։ Հա, Արմեն Ելիզավետիչն է ինքը։ Դե իրա։ Շնորհակալ եք, Ելիզավետան արդեն 70 տարի գահին է։ Հալան չի բա Ելիզավետը։ Զանգարել եք Արմեն Ելիզավետը։ Ելիզավետիչ։ Ելիզավետիչ։ Արմեն Ելիզավետովիչ։ Չեք զանգել։ Չէ, չեմ զանգել։ Համարում եմ ես, հա։ Ես չփանը թեմա չունեմ շփվելու։ Արմեն Ելիզավետիչը շատ առհամարանքով վերաբերվեց այն երկրին, որտեղ որ ինքը ոչ ու բարով նախագահ էր 4 տարի։ Ես երկրի հետ կամ հնարավորություն տվեց այ Արմեն ինչ։ Ելիզավետիչ։ Ում հետ ասես նկարվես, չէ՞։ Գնա ում հետ ասես պարեց, ում հետ ասես մարուշնի կերավ, ում համար ասես գամբուրգեր եփես։ Պես ինչ ուզում են այդ մարդան։ Բիզնես։ Ուզում են մի քիչ փող ծծեր ամուրսավից չստացված, դե մի նեղացա բնա դեմ։ Ուրիշ դերից հասցրեց, այդ նկարներով մանում են գա տարբեր տեղեր, էլի մեծ չգիտեմ ինչ արեց։ Ստացվեց էլի։ Հա, ես չգիտեմ հիմնական պատճառը, 1600-ատ վերսակը ճիշտ ասած ընդհանրապես չի տակ։ Դժբախտությունը գալիս է 1000 կողմից է գալիս։ Որտեղ է դժբախտությունը։ Ուրեմն գլխին էլի 1000 կողմից է նախագահի, վարչապետի, թուրքերի, ադրբեջանցիների, ես սաղ իրար հետ կապված է։ Հա, դե մի ուժ ասում եմ, երբ որ երկրումը 400-ից 500,000 թուրք յետիմ ապրում, այդ նիկոլականներն են։ Թուրք յետիմ ապրում, որտեղ մի միլիոն հոգի անազգ նեպանյատնի ֆուցը վես պալեզնի ինչ որ մարդիկ են TikTok-ում նստած, այդու գործի գալիս, բան ինչ որ ինչով են զբաղված, ոչ մի բանով։ Արցախը տարան իրանց վրա չազդեցի, միջալից վաղավոր Սյունիքը վրա տան տանեն, իսկ է տալնելու է անպայման, շատ արագ։ Էլի իրանց վրա չի ազդելու։ Իրանց մաքսիմում ռեակցիան Չեմադան, Այրոպորտ, Պսկով։ Էդ է, իրանք մաքսիմում կարան թռնեն։ Ըստ այդ վիճակում կարար ասենք գոնե նախագան ինչ որ արգելան կներ, չէ՞, այս պրոցեսներին, բայց ինքը չուզեցավ։ Չուզեցավ այդ մարդը։ Ու իր հետ ով ինչ խոսում էր, ասում էր, ես եմ ընտրել, դուք եք ընտրել իրանց։ Հա, բայց այդ իրանքը ձեզ էին ընտրել Միչայելոց, էդ էլ ասեմ։ Հասկանում եմ, որ մեզ չի, որ իր սիրուն աշկերի համար էին ընտրել, դսից կապել են ջարներից, սրանք է բռնել ընտրել էին, Միչայելոց նույն անդրապետականները։ Այսօր ոչ։ Բան, ասած, հայրենակ ոչ ոք։ Ահա, չէ, հայրենակ եղեք, ուզամ որ, շրընդալից ատելությամբ եմ լցված ազգադավ ուժերի հանդեպ,
այդ չմորանանք էլ ինձ ձերի հետ։ Ելիզավետի չի գնալը ու իր փոխարինել այս կետ մարդը շատ խնդալու է։ Այդ ով որ բաներ ԲՏ նախարար էր։ Դե ում են հիմի բան նշանակելու այդ դրատեղը։ То есть ով ալնելու փոլիպեդի Polipedi derum ov alnelu nakhaga. Ha, abris. То есть et mod 70-nans marter, vorin vor nshanakilen bartsas tekhnologiyaneri nakharar, vori zerrn Nokia e. Et 93 tvi artadranken knopshni Nokia-nelo, inkas et es Nokia-n zerrn bartsar tekhnologiyanerum drvats e. Tsirk eli. Et pa acher et noy bespalezni Levonakan. Բես պալեզնի, անի մաստ մարդ, չնեց բանը, դե նախագանը տենց է պտինի, բախո ալենը չի մնալու, ալենին իմիջալոց աշկիս Նիկոլեն գլուխը ուտում են, դաժը սկսել, չէ, Նիկոլենք, ալենի գլուխը, սկսել եմ բանը, ալենին կարեկցել, ասնեմ չբրնեմ, ալենի պաշպանական, ծույց սարքեմ, ի պաշպանություն ալենին, օրիգինալ կլինի։ Ես պիտի անպայման գամ, թե անպայման։ Պանթֆորում ես ու դու գնում ենք ինքնահարկիզվենք հանուն ալենի։ Դե ինչի՞, ասեցիք կախվեք, ասեցիք չէ, ինքնահարկիզվեք։ Կախվելը սիրուն չէ։ Միասին գնանք։ Կախվելը տգեղը, լեզուդ կախվածա բան։ Իսկ ցենց ինքնահարկիզվենք, էլ եմ փյունիկի պես այդ հոփ աննա։ Վերա ծնվենք, չէ՞։ Չէ։ Բայց ալենը չեք ուզում նախագահ մնա։ Օրինակ բանը, պատկերացնենք, ասենք բանը մակում ժողովա, ընդեղ ասում են չէ ով է եկել, ասենք բա Ռուսաստանի նախագահ, Չինաստանի նախագահ, Հայաստանի նախագահ, կրասավեց, կրասավ չեք ալենը, ու սենց ալենը բասանովա պարելով գալիսը, հպարտությունը կելնի կուտի ինձ, չէ ալենը ճիշտը, ձեզ ասեն ճիշտը ծուրնա, ճիշտ ալենը, ճիշտ ալենը ժպը մնա։ Հա, բայց Նիկոլենք ալենը գլուխը ուտել է։ Գիտեք ինչի, որտեվ բանը, սս Նիկոլա որ հայլում ես նայում է, ժոգում է որ ալենը իրանից սեքսի է։ Արտոկոս, պատկերացնում եք ինչ ես կախված ես ծիցիկներով բանով, ինչ խանդա մոտը առաջանում։ Ոնց, դուք Նիկոլ Փաշյանի ծիծիկներին ուշադիր չեք։ Ոչ չեք նայում։ Բայց ինչին եք նայում։ Ինչո՞, Փաստորեն դու քաղաքականությունով չեք հետաքրքրվում։ Դե սենց ասա։ Ոնց, բմի, ամբողջ բաննա, ամբողջ հանրապետությունը ամեն անգամ նայում է, այս անգամ շատ կախված է, թե արդեն այդքան կախված չի։ Իսկապես։ Հա, դե հորմոնալ բաններ, չէ՞ սա։ Իսկ Ալենը մարզված, բան, այդպես։ Բասանովա։ Հա։ Բասանովա։ Հա մարդու նախագան տեստին էլի, դե չէ ինչ են ծմպոր են անդերին բերեք կացել է, սկի գամբուրգեր է կարգին, բա եթե ուշադիր նայք, հում հում էր այդ գամբուրգերը տալիս երեխեքին, ով գիտի կերա բանը, լուծ կա բանը թխեղջ երեխեքը, գոնե լավա մարոժնին ինքը չէր սարկով, թե չէ մի երկու հատ երեխա է դե բարի կտար, Արնովի մարոժնի էր, տալիս էր երեխեք հետ ուտում են, հետո երեխեքը հիվանդանում են, ոչինչ բուժվում էր, տենց ազնում էր։ Նստած երեխեքի հետ մարոժներ ուտում, այդ վաղ մտածում ես ամուսարի մեջ այդ ոսկին ուրանախառը, ոնց քաշենք մի հատ թոքերներս մերը։ Դե ստացավ անկելու իր պապային դրեցին ու չգիտեմ ինչ արեցին։ Չստացավ ամուսարը։ Ղազախստան եկել։ Աբլոմ։ Ղազախստանն էլ բավական տրագեդիա։ Իմիջալոց եկեք մի անգամ բացադրեմ, էլի Ղազախստանը ի՞նչ է, որ հասկանաք, թե չէ տենց ասում-ասում ես չի հասկանում։ Կարճ, իդեք հրոպ է տվեք, ուրեմն նայք, ինչով են զբաղված, այսպես ասաց private banking-ը, հա, ուստ մասնավոր բանկային ծառայություն, հետ դրա մեջ կան շատ մարդիկ, ընդվորում Ռուբո Մարթանյան, Արմենը Սարգսյան, ու իրանք այդ կրոպներից են, ոչ մի անօրինական բան չկա, բան ես կամպանիա է ստեղծում, կարևորը որ հարուստ մարդիկ քեզ փող վստահեն, շատ, չէ, օրինակ մարդկա, ինքը այդ մարդու մոտ օրեկան է փողը գալիս, ինքը էլ չգիտի, որտե ճղտի, ինչի՞ց ամենամեծ խնդիրը, ոչ թե փող աշխատելն է, այլ փող պահելն է։ Ոչ թե փողը խոչես կարա դաչումը թա փորես լցես, չէ, բանկում չես կարա դնես, բանկատարակավ
փողրետ հետնա տրակը վաղը մարտից վրա քրեական գործ են բացում թփ բանկային հաշվը ծառաստան դա դրա համար ձևեր կա այսպես մարտի կա որոնց որ դու փողը տալիս ես որովհետեւ փողը նաև պետք է աշխատի փողը տալիս ես ծրի չ տոկոս ու դու սկոպիտ ասած այդ մարտի քեզնից փողը վերցնում են եւ պարտավորվում են քեզ տարեկան կամ ամսեկան տոկոսով դիվիդենդներ վերադարձնել Պարզա որ այդ մարդիկ շատ վստահված են։ Օրինակ, Արմեն Ելիզավետիչը Չարլեզուները ասում են, որ ֆրցնում էր Պրինց Չարլզի փողերը, Սաուդյան եւ Սաուդյան Արաբիայի եւ Էմիրատների որոշ շեյխերի փողերը եւ իհարկե Նազարբայևի փողերը իդեմս իր աղջիկների։ Նո այնտեղ Ռուսաստանում է ինչ որ Et հաստատ չգիտեմ, կամ կար, կամ չկա, այնտեղ Ռուսաստանում իրանց private banking-ները կա։ Ելիզավետը չէ, հետևապես նայեք, այս փողերը որ հավաքում է, չէ, ինքը այս փողը պիտի դնի ինչ որ գործարքներին, որոնք որ պիտի փող բերեն, չէ, որ կարանա համ այդ մարդկանց տոկոսը տալ։ Համ իրան ինչ որ բան մնա, ճիշտ է։ Ահա։ Հիմա ամուսարը օրինակ, ես այդ ինչ գործի մեջ պիտի բռնեք, ու այդ փողը բան պարզա, չէ, որ $100 չի։ Չես կարա հացի փռի մեջ դնես, դու ստի դնես մեծ պրոյեկտների մեջ, բայց այնս պրոյեկտների մեջ դնես, որ չտարակի վաղը դու տակը չմնաս։ Այ այդպես պրոյեկտներից է ամուրսարի աֆյորան։ Ինչո՞ւմն է ամուրսարի աֆյորան, որը որ կատարվում է Հայաստանի պես Սուջուխային Հանրապետություններում եւ ասենք բան աֆրիկական բանանային հանրապետություններում, որտեղ որոշ բանը իրանց այսպես ասած մեծ բրիտանական տեսակետից ապրում են տուպոյ աբորիգեններ։ Գալիս ես այդ երկիր, ձեռի հետ մի հատ նախագահ ես նշանակվում, այդ լավագույն դեպքում, կարաս նախագահ չնշանակվես, մի 2 միլիոն գցում ես վրեքները, ասում ես օրինակ ես ձեզ մալերիայից կբուժեմ, թե մի հատ չոր բարեգործություն ես անում, երեխեքի հետ կատլետ մատլետ մարուշն ես ուտում, մի 2 հատ չգիտեմ, բանը հիվանդանոցին փող ես դես շուտով այդպես յանը բարեգործություն բայց ապուխ բաներ ես էլի անում անում ես անում հատ ասում ես լսի այ ընդե հող կա դես պետք ամայի տեղը բայց դու դե գիտես որ ընդեղ ալմազներ կա կամ ուրան կա կամ ոսկի կա կամ Հայաստանի դեպքում ասում ես ընդե մի հատ սար կա այ մարդ վրեն ծառը չի աճում ամուր սար անունը Ամենից սովետի ժամանակվանից ոսկի են գտել, բայց այնքան քիչ է այդ ոսկին ու փոշիացված, որ սկի սովետը լայախ չի արել այդ ոսկին ստանդարտ։ Այդ երբ որ ասում ես աբորիգեններին, դուտը գիտես, որ հարցը ոսկին չի։ Հարցը ուրանն է այդ սարի մեջի։ Եվ այն կոչվում է բանը ռեդկազիմիլնի միտալի, հայերեն չգիտեմ ոնց է, ոչմ շատ քիչ հանդիպող մետաղներ։ Այդ ամուսարում լիքը, դա ոսկին չի հարցը։ Դա ոսկին նա կա, բայց բանը, ինքը իրա շատ դժվար է ու շատ թանկ է այդ ոսկին ստանալ, то есть չարժի էլ այդքանը։ Անթորում երբ որ դու աբորիգեններին ասում ես, տակից են 2 միլիոն գցում ես ու պետք է իրա ջեբերը դնում ես։ Դու գիտես որ երբ որ դու սկսես այդ ամուսարը պեղել, այդ երկրի կեսը վարի է ստանալ։ Որտեվ ռադիոակտիվ փոշին պատելու է այդ երկիրը։ Եթե դա մեծ աֆրիկական երկիր է, հա, որտեղ քիչ մարդ է ապրում, ասենք ջունգլիներ, այդ ռադիոակտիվ փոշին որ պատում է, այնտեղ փիղը, օծը, բանը սատկում են դե աստված իրա հետ։ Հայաստանի դեպքում ինքը շատ փոքր երկիր է, ուժեղ քամիներով, չէ՞, դուս տարած շատ է տարածվում։ Եվ ահագին խիտ բնակչությունով։ Դու հասկանում ես, որ մի 2 տարի հետո այս բնակչության երեխեքը ծնվելու են դեգեներատ ու ռակով հիվանդ։ Դե բայց հիմա աբորիգեն են, էլի, ում պետքա դու ջեբները այդ մի քանի միլիոնը դրել ես։ Հասկացա՞ կամ որ սա ինչ է։ Սուտ-սուտ բաներ ես խոսում, 2 միլիարդ ներ դնում, չորրու ցավ, ես եղավ 2 միլիարդ, էլ մի քանի տասնյակ միլիոն պիտի դնեին, էլի քարը տրակի, ասենք մի քանի տարվա միջ մի քանի 100 միլիոն։ Բան պիտի անեին, ստրուկեն պիտի կոխեն այդ ցարը մի, ճիշտ կարծես ծծեին, տանեին արտասաման, դեղ վերամշակեին, ուրանը միան, ոսկին ձեռի հետ է ցույց կտային, մնացածը կասեն, որ թափել են, չեն թափելու, եւ այլն, եւ այլն, եւ այլն։
մի երկու կապ եկեք բանը ժողովրդին ասենք այդ կողքի բանում կողքի քաղաքի ջերմուկտա չէ՞ եթե չեմ սխալվում քաղաքի հիվանդանոցում կբացեն մանկական քաղցկեղի բաժին որտեղ շատ սիրուն ռեմոնտ կանեն մի երկու հատ թանգարանոց MRT ապարատ կբերեն որ արագ երեխեքին ասեն դու ռակ ես բալաջան կամ տնուխին ասեն ձեր երեխեն մեռնելու է մի երկու ամսից բայց բան ես նայեք անգլիայից մի հատ յետիմ եկե ինքը ինչ կարանա կան ես յետիմը մի երկու ամսով այդ երեխու կյանքը կերկարացնեմ ես երեխեն կմեռնել երկու ամիս հետո ու այդ բանը գործարարը կդառնալ հերոս բայց ոչ ոք չեր ասի ես երեխեն խի առակ կպե հասկացաք ամուսարը ինչ հասկացաք Ելիզավետի չէ ով է իսկ դու կգնում ես իր այս քոչարի պարելու բան պարելու հետ Հա, ու չմոռանանք, Ելիզավետի չէ այն մարդը, որ պատերազմը սկսվեց, չէ՞։ Էլ սիրիական վարձկաններով մեզ վրա տվեցին, ճիշտ է։ Էլ կասետային ռումբերով խփում էին, որ կոնվենցիան։ Էլ ֆոսֆորային բոմբերով տապում էին, ճիշտ է։ Ելիզավետի չէ ի՞նչ թեմայով ելույթ ունեցավ։ Մի թեմայով։ Ասեց հորս արև Հայաստանը բրիտանական նավթամուղերին չի խփելու։ Այս հարցերին չանդրադարձավ, իբրև Հայաստանի Հանրապետության նախագահ գարանտ կակնեց, որ հայկական զին ուժը չի խփի բրիտանական գազանավթամուղերին։ Հասկացաք Ելիզավետի շնորհը։ Ուստի ինքը թշնամուն ասեց, արխային, այդ որտեղ որ այդ գազամուղ բանը անցնում է, Ատե կարակ հոբ չպահեք։ Մենք դա չենք խփելու։ Հասկացաք Ելիզավետի շնորհը։ Էդ էլ բանը անմեղ ժպտերես կվանտային ֆիզիկ, մի քանի լեզու ունեցող, Կեմբրիջում դասավանդող բարի պապիկ Արմեն Ելիզավետիչ Սարգսյանի մասին։ Էդ էլ փագենք այս թեման, էլի։ Այո, վերադառնանք մեր դատավորներին։ Ինչ ունեք ասելու դատավորներին կամ այդպեսի որոշում կայացնել։ Ես ասեցի Հիսուս Քրիստոսի բարերով նոր կտակարանից, որը որ ինքը ասել է Պոնցի Պիլատին։ Դե ասում եք, ի՞նչ դատով դատեք, այն դատով կդատվեք։ Իմ կարծիքով դատավոր լինելով իրանք պետք է այդ ամեն ինչը իմանային։ Ու դատավորներ, ես հիանում եմ Բարիս Բախշյանի արիությամբ, ես երջանիկ եմ, որ Հայաստանում կան այդպես դատավորներ, ձեզ ասեմ։ Իմ արդեն միություն են ունեն, կարող են ինչ-որ… Հա, ու այդ միությունում շատ առողջ դատավորներ են հավաքվել, Ղազարյան չէ, Արզումյան է։ Ազարյան, ներողություն, Ազարյան, հա։ Շատ առողջ դատավորներ են հավաքվել եւ ասեմ իհարկե հայկական դատական համակարգը շատ մեծ արատներ ունի բայց համեմատության համար օրինակ ռուսական դատական համակարգի հետ ով որ դժգոհ է հայկական համակարգի շատ խորհուրդ կտամ գնալ Ռուսաստանում դատվել երկու հատ կտեսնեք տարբերությունը ռուսական պատճուստույցի ռազմիցով հետո նոր բերաններ հետ կբացեք իհարկե այդտեղ կան բավականաչափ կան համ կաշառակեր, համ տգեր, կամ անգրագետ դատավորներ, գրթող բան եւ այլն։ Բայց ընդհանուր համակարգը, օրինակ նայեք, այս ստրեսը ցույց տվեց, որ ընդհանուր դատական համակարգը Հայաստանում կայացել է։ Եղբայր կայացել է։ Հիմա այդ դատական համակարգը դրե քլունգով քանդում են։ Առաջի հերթին ով Գագիկ Ջանգիրյան, իհարկե։ Իդեմս ԲԴԽ Գագիկ Ջանգիրյանի, չէ, չենք զարմացել։ Ուրեմն հիշեք բոլոր մարդկանց, որոնք որ հոկտեմբերի 27-ի գիշերը եղել են Վաղարշակ Հարությունյանի կաբինետում։ Երբ որ Վազգեն Սարգսյանը դիակը դեռ չէր սառել, ինչով էին զբաղված այդ մարդիկ։ Այ այդ բոլոր մարդկանց հիշեք, երբեք չմոռանաք։ Այդ մարդիկ իրանց հրճակելով Վազգեն Սարգսյանի ընկերներ գրում էին ապագա կառավարության ցուցակը, որտեղ իրանք պաշտոն են ունենալու։ Երբ որ Վազգենի դիակը դեռ չէր սարել։
այդ մարդկանցից ինչ եք ուզում։ Սա այդ մարդիկ բանել, այդ գիշերը իրանք դաչվածք են ստացել։ Էլ թող չհամարձակվեն, երբեք այդ մարդիկ ինչ որ ուրիշ բաներ խոսան, որ իրանք հայերեն ասել են, ես են են, չէ, այդ եք դուք, երբ որ Վազգեն Սարգսյանը գնդակարել են ու դուք հաստատ համոզված չեք այդ ով արել, միակ հարցը, որ ձեզ հետաքրքիր է, դա պաշտոն ստանալու, ի՞նչ պաշտոն եք դուք զբաղացնելու, վերջացավ, ջիշովք եք, սյո, դրանով ամեն ինչ ասված է։ Ես Ռոբերտ Քոչարյանի մեղադրում եմ նրանում, որ ինքը Գագիկ Ջանգիրյանի պես մարդուն, դրանից հետո կոմպրոմիսը էս է այնը, նշանակել էր բան, դատախազ, ռազմական։ Հա, ես իրան մեղադրում եմ։ Եթե մենք խոսում ենք, որ Ռոբերտ Քոչարյանը ինչ-որ սխալ բաներ է արել իր կառավարման ընթացքում, այդ համար մեկ սխալներից է։ ՀՀՇ-ի քոքը ինչ որ տեղերում հիմնական չկա, այս պետությունում կոմպրոմիսը բերեց պետության կորուստի։ Կոմպրոմիսը եւ սուտը տապալեց Հայաստանը։ Հիմա կարան ասեն, դու երբեք իշխանություն չես եղել, երբեք պետական ոչ մի պաշտոն չես զբաղացել, դու չգիտես, չէ, ես գիտեմ, այդ դուք չգիտեք, որտեղ ձեր ասացով այս պետությունը կառավարվելա վերջի 20 քանի տարի, տեսանք ուր հասցրեցինք, ընդ որում դուք հասցրեցիք, իսկ հիմա միակ ճանապարհը, որը կա, այդ են ճանապարհնա, որ ես եմ ասում, ոչ մի կոմպրոմիս, մաքրել երկիրը ժեխից։ Միա քնիչներից, դատավորներից, այստեղ միա թեմա էլ, ասեցի մաքրել, հիշեցի, միա թեմա կա, որտեղ որ դուք չեք անդրադառնում, ճիշտ ասած իմ ուշադրության, հա, կենտրոնից էլ էր շեղվել, բայց շապատոր միա հետաքրքիր խոսակցություն կար, ընկերներս խորտ, չեք հետաքրքրվում, այն մարդիկ, որ 18 թվականին, այսպես ասած, հեղափոխություն արեցին, որը որ շանտաղություններ ու իշխանափոխություններ, պատկանքություններ բարձրացակ, այդ մարդիկ ու են, օրինակ, ուրա այն աղջիկը, կարծեմ Լալայան ազգանով, որը տրուսիկը հանեց ու դրանով փագեց արագաչափը, մի հատ այնպես պերսոնաժ կա, Լալայան, կարծեմ ազգանով, չէ, հետաքրքիր է, այդ աղջիկը պայքարելով, պայքարելով, ասես մանդրից գալիս է, կամ կառավարությունում պաշտոնան ստացել կամ արտագաղթել, լուրջ ես աս, ապրես, երկրորդ տարբերակը, Հոլանդիա, իսկ ովես, գիտեք, այսինքն, ես քո հենց դրանից չեմ խոսում, ասնեմ ավելի կարկառուն դեմքերի, որոնք որ սաղդ գիտեք, ուր է այն մարդը, որը որ մինչև 30 քանի տարեկան ոչ մի տեղ չէր աշխատում, զատո, ով երկու հոգի, ինչ որ բան էր պահանջում, ինքը երրորդը ընդեղ գալադովկա էր հայտարարում, բոյով, սիրուն, հայրենանվեր, ազգի համար պատրաստ էր մեռնել ամեն օր, որ հետո տվեցի նախագահի վերահսկողականի, ապրես, Դավիթ, ի՞նչ է դրան, Դավիթի ազգի, որ բանը մի երկու օր հետո լեքս, Դավիթ Սանասարյան, Դավիթ Սանասարյան 30 տարեկան, 30-ից 35-ից մի ավելա, մի ինչ-որ բան էլ ավելա, որ կռվում, չէ, գլուխ էր գովում, ասում էր, ես ոչ մի կոպեկ փող չունեմ, այդ եմ ասում, 36 տարեկան թան պիտի գետինը մտցի, եկա էշեր, որ ինքը հիմա արդեն, չգիտեմ, ինչքան պիտի աշխատած լինե, վաստակած լինե, ուրեմն դեգեներատները գլուխ են գովում, ասում են, տեսեք, մենք բոմժ ենք, մեր գրպանում ոչ մի կոպեկ չկա, ասեն, գնանք բան արա, լոլիկ մշակ, ինքը որ հիշում է, չէ, էլեկտրի Երևան 50 դրամանոց, բան ինքը եթում կողները կայում, այդ հատուրիշտ էլեկտրի, բասի հերթով, հերթով, հետո իրան նշանակում են այդ վերահսկողական բան, ինքը դուրս է իրան Ralf Lauren կոստյում առնում մի քանի հազար դոլարով, որում շատ վատ, կոստյումը շատ վատ է, պրոստը տանգեր, ու սկսում է Lexus քշել, ընդ որում պարզվա, որ իրան իրոք չէին նվիրել Lexus, ասել են ընկեր քշի մի քիչ, դրա համար բան կանես, ու շատ արագ բռնվում է կաշարքի վրա, ճիշտ է, այդ գործից էլ դա, ուրա գիտես, շատ խնդալ է, արտագաղթել է Cleveland-ում, Ամերիկա, ինչով ա զբաղվում գիտես,
Դավիթ Սանասարյանը ասել է։ Դավիթ Սանասարյանը։ Գիտես շուրազ բաղը։ Ասել է Նիկոլի չգիտեմ ինչ էր, հա։ Մալերը։ Ընթորում է հանակ չեմ ունի։ Լուրջ եմ ասում։ Հա, հանակը դեն մալերը։ Հիմա ես գնամ այնտեղից կլսեմ քեզ, այնքան հետաքրքիր բաներ ես ասում։ Բա, ես պատրաստ բանը, որ հիվանդ էի հասկացա, պատրաստված եմ եկել։ Դավիթ Սանասարյանը, որը որ 30-քանի տարեկան, որդե ասես հացադուլ հայտարարեց, որտեղ հանուն ժողովրդի կորչի Սերժը թալանչիները, հետո հենց նշանակեցին պաշտոնի, սկսեց այսպես գրավել էս պետությունը, այն աշան, որ իր կողքի թալանչիները զարմացան։ Նիկոլենք ահաբեկվեցին նրանից, ոնց սկսեց հափշտակել էս պետությունը Դավիթը, ու տենց էլ քրեական գործերը ոչ վերջը, մի հատ երեխա գցես ձեռի հետ այդ Lexus-ով մաշինի տակ, չէ, այդն է ձեռի հետ։ Տեսավ չէ, էլ պաշտոն չեն տալիս, Lexus-ն է ձեռից առա, գնացել է Cleveland-ում մալյարը աշխատում։ Կարաք ստուգեք։ Ուրա ոնց էր այդ տղու անունը, որը որ հորինելա Մերժիշ Սերժինը։ Հա Մխտեր Հարապետյանը։ Չէ, չէ, ինքը չէ։ Բա Իշխանիկը։ Չէ, Իշխանիկը դոբրի բանը, ասել եմ, Գալուբոյ դվիժենի մեջը։ Չնես չէ, որ ղեկավարում, հա։ Բայց հա, սենց ընդհանուր մասնակից է։ Չէ, ապրում է իր համար, հա։ Սենց հոմոսեքսուալ բանը, ատմոսֆերան պատժեշկը։ Աբրես, էլի Նիդերլանդներում։ Եսը չեմ հիշում, անը մի հատ շուտ գյադա է, հա։ Էս պատուհասը բերեցին մեր գլխին ու թռան, հա։ Հələ ուր ես։ Չհասկացա պատուհասներից, թե չէ նույն տականք մակունցը, որը որ կյանքում իմ տեսած մարդկանցից ես բան եմ, տուպոյ մարդկանց ցուցակում են, չէ՞ ասեմ, շատ տուպոյ են։ Հավատա։ Ես ուրիշ հիմա թե հայացք են, հայացքում որն են, ոչինչ չասում, բայց մեջի։ Աբրես, հայացքում ոչինչ չասում։ Բայց այդտեղ տակը ոնց։ Ինչ է սալֆետքը, ինչ իրա հայացքը։ Բան չկա։ Մաքսիմում կարելի է քիթ մաքրել, ուրիշ ոչ մի բան։ Ուր է ինքը։ Տակը ծրագիր կա։ Չէ, ուր է ինքը։ Այդ այդ հայացքի տակ ծար։ Թռած, չի։ Թռած է։ Ոչ թե ուր է, այդ այդ հայացքը։ Բայց շիշ բռնողի ախպերը ինչ արեց մեզ։ Այդ ծրագիրը փոսած մեր բոլորի։ Հա։ Դեսպանա, որտեղ, Կանադա։ Ո՞վ։ Շիշ բռնողը։ Սարսափսյանի ախպերը, որը որ քորթական է։ Կներես, այդ գիտես որ ախպերն է։ Հա։ Որ դեկտեմբերի 22-ին ծնողները մտնում են Նիկոլի մոտ 20 թվականի, ասում եմ, որ Հադրութի անտառներում 7 հոգի, 6 հոգի հլ տղա կա, որ կարացել են զանգեն, ասել են մեզ փրկեք ստեղից։ Այդ տղեն է եղել Նիկոլի հետ, չեմ հիշում անունը ինչը, Նայիրի Սարգսյան, որ Նիկոլը շուրեկի ասել է, լսի, բայց 50 օր հնարավոր է այդ բանը, ասել է, չէ, ինչ եք ասում, հնարավոր չէ, շուրեկի ծնողներն ասել է, հնարավոր չէ, այդ բանը խափում են ձեզ։ Հետո դեկտեմբերի 27-ին այդ երեխեքին գտում ու գնդակահարում են, հետո նկարում են, ոնց է դիակի վզից ցեպը կծած քաշտալիս բանով Հադրութի անտառներում։ Այդ գյադեն այսօր նշանակվել է Կանադայի դեսպան։ Թռած, չի ինքը։ Ես չեմ հասկանում Վաղարշակ Հարությունյանին ինչին էր պետք Ռուսաստանում դեսպան նշանակվի։ Դե բանը Մոսկվայի ուրալոգիայի բաժանմունքները ավելի լավ են հաճախամիզությունից բուժում, քան ստե Հայաստանի։ Իրա ինչին էր պետք, ինք ասա դու ուր ես թռնում, էտ ուր ես թռնում, սաղ թռել են, սաղ, հերթով թռնում են, ու գիտեք թռնողներից մեկը նաև ով է։ Կանադա հիմնականում։ Հիմնականում թռիչքները հաստատակապատակի ուղիղ Կանադա։ Մի հատ էսա թռնում։ Դա ԱԱԾ-ն թող զբաղվի, էլի ԱԱԾ-ն իրանց այդ քրճ ինչ որ քնիչներով, մնիչներով զբաղված են, չգիտեմ ինչերով, նա թող զբաղվեն, տեսնեն։ Ուրեմն օգոլուզումա թռնի։ Ես կմնամ ըստե, ես ոչ մի բան չեմ մոռացել։ Այդ Նայիրի Սարգսյանը
մտքով չանցնի, ինչքան է բարեկամները սուս մնան, որ ես մեկը կմոռանամ, ոնց են իրանք այդ 6 հոգու երեխու գլուխը կերել։ Իրանց պատճառով են սպանել այդ տղեկին։ Այդ տղեկին, որոնք որ 50 օր Հադրութի անտառներում կաղին ուտելով սաղ են մնացել, իրանց պատճառով են սպանել։ Մեկը ինքն է եղել, մեկը ինքն է իմացել այդ ինֆորմացիան ու մատը մատին չեն խփել։ Ու հիմա է թռնում են կանադաները։ Պատերազմից հետո մի հատ է մարդ կար, որ հիմա հարցն ես, երևի իրապես հայրենասեր, ասենք Վարդան Մամիկոնյանը կամ Տիգրան Մեծը գլուխները քարով են խփել։ Չէ, ինքը Նիկոլից էլ էր։ Հա։ Մի հատ sense մորուքով մեկը կար։ Վաղաշակ Կարապետյան, եթե չեմ, Տոլի Ազգեն Կարապետյան։ Այդ բանը ինքը մեջներից։ Իսկ Կարչուկի տեսքով ինձ յուրա եկել նստում մեզից մյուսից բան։ Վայ։ Ժպիտ ունի։ Պանդա։ Այո, այո, դավի շեցի կուրա։ Հա, նոր որ պատգամավոր էր դարել, հայկական գյուղերից պետք է սարքել ինովացիոն կենտրոններ։ Հայկական գյուղերով պետք է Հայաստանը ոտի կանգնի։ Մի խելոք բաներ էր խոսում։ Թվում էր թե վաղը ամեն գյուղում մի հատ քվանտային կենտրոն է սարքելու։ Պատերազմից հետո ասում է ես դնում եմ մանդատս, բայց ոչ թե դնում եմ մանդատը կապված պատերազմի հետ, այլ բանը նոր աշխատանք եմ գնում Չինաստան։ Անցան ամիսներ։ Ոչ չկա։ Չգնաց Չինաստան։ Չգնաց։ Չէ, տենց է չգնաց, կորել է սա ռադարներից, մի հատ բերանը չի բացում, մի հատ ծպտում չի անում։ Եղբայր, ախպերս, մեռնեմ այդ մորուքին։ Այդ գյուղերում, որտեղ որ դու ուզում ես զարգացնել քվանտային կենտրոններ, սարքեր եկել է։ Քո պատուհանի տակ նստել է։ Շնացին, լրփի զավակ։ Բերել է։ Հայրենակիցները, то есть քո այդ հակուսակցակիցներդ տվեցին թշնամուն, այդ ոնց որ ձեն չես արում, դու որ դես թռած, սաղ թռած են ման գալիս։ Անդեղ հլա շապ մարդ կա, ով ով ինչ արե ու թռել է։ Ցուցակը գրվում է, այս ոչի ջնջում, այս ամեն ինչը մնում է, չէ՞, որտեղ հետո բոլորը գալիս են ասում են, «Ախ, վախ, մենք ուրիշ բան նկատի ունեինք»։ Ինչ նկատի ունեն։ Դեռ ուրիշ բան նկատի ունեն։ Ուր են այս բանը մնացած, բան, այս իշխանապողությունը, որ հեղափոխություն էին անվանում։ Բանը ուր է, այն մի հատ ունենք, է։ Առաջի պատերազմի Չուկնիլի հերոս, որը ասաց, որ այս իշխանապող հեղափոխությունը նույնիսկ ավելի կարևոր էր, քան ստե Արցախյան պատերազմը։ Այն Հրազդանից, ի՞նչ է դրա անունը։ Այն որ չրփեց էլի այդ նոր Մարոսյանը։ Սասուն Միքայելյանը։ Սասունիկ, այսօր բարևել եմ իրան, նորից բա, բարևել եմ։ Մի հայրենասե։ Բանի, բանակի օր։ Հայրենիքի համար արուն թափած։ Երկրապահի չի, բանակի մասին չի խոսում, չի շնորհավորում, չի հիշում։ Մայիսի 28-ին ուր էիք, պարոն Միքայելյան։ Այսօր էք չկաք չեք երևում։ Լյուխլյավա, բանակը ցենտր է։ Իշխանապողությունը ավելի կարևոր էր, քան ստե առաջի Արցախյան պատերազմը, հա, սաղ լավ է, տոշնի է, չէ՞։ Դուք էլ շնորհավորեցիք հայկական բանակը։ Դուք էլ շնորհավորեցիք։ Ես չգիտեմ առաջի պատերազմի ժամանակ դուք ո՞նց եք պատերազմել։ Գիտես, եթե դուք դավաճանել եք այդ օրերին։ Բանը, դիտով է, ով է համարցակվելու միտիստա, ով է համարցակվելու։ Մեկը ինքը։ Նույն Սասունը։ Մեկը ինքը միտիս տվեց։ Ոչ մի տեղ չկա։ Իդեպ, Անան ընտանիքով բան, անվեց ու շուրջ ցենց լուսանկարներ են հրապարակում։ Ինչու՞։ Դու խելոք մարդ ես, կինոնաս։ Բան մարդ ես են իրանք։ Չէ, ինչ, ես իսկապես ուզում եմ հասկանալ նպատակը, իմաստը, ի՞նչ են։ Զուտ փո առաջ երթին հիմա մոդա է, այդ մարդը վերջապես հնարավորություն ունի Տիկին Հակոբյանը իր վրա շատ փող ծախսի։ Դե առաջ չում էր այդ հնարավորությունը։ Առաջ հիշում եք, այն պատերի վրա են, ինչ ասես, սկսած է պատերի խզբզած են, PV բանկի մեջ
բիչոկները հանգցած բան։ Հիմա հնարավորություն կա Իրանով զբաղվել, մարդը զբաղվում, սիրուն անում, նա կարող գցում համացանց։ Հա, չիստ կանացի, դե հիմնդեղ բանը չի դեմի 7000 հոգի մարդ է մեր, պատերազմ, մարդ, դե հիմա հա պատում են շաստցակ։ Այո։ Չէ, մոռացեք անցեք։ Մոռացանք, կամ թեմային, ես հիմնական թեմային եւ ավարտում ենք արդեն այսօր վճռավեր դատարանը։ Այսօր չէ, վաղը 10-ին, ահա, վաղը 10:00-ին առավոտ այդ վճապելացոնի դատարանի մոտ, այդ որ երրորդ մասը կինո հայրենիքից տեքվում է սաջ, աջ ծառաչի դատարանը, լին կայանալու է Արուշ Արուշանյանի դատը։ Օհ, ես վաղ առավոտ 10:00-ին 10-ը բոլորի ծրագրում է ժամը 10-ի։ Լինելու եմ ընդդեմ։ Կինո հայրենիքի հարակից, հա։ Կինո հայրենիքից գնում ես դեպի երրորդ մաս։ Աբրես վերակնիչ քրեական դատարան։ Հա, երևի։ Գնում ես դեպի կինո հայրենիք, թեքվում ես աճ։ Ընդդեմի 100 մետր ենկո աճի վրա այդ դատարանը կտեսնե, կնդես ժամը 10-ից մենք կգնանք։ Արուշ Արուշանյանի դատն է։ Հիմա ասեմ։ Հետո չասեք, չգիտեմ, ժամը 10-ին։ Ժամը 10-ին, հա, ես հաստատ ելնելու եմ իմ համախոհները, ընկերները, համաբանը, համակիրները լինելու են։ Ու այսօր մի հատ եկել եմ մի բան էլ ասել։ Ես հիվանդությունը շատ բանա, լավ բան է, էլի նայեմ, ժամանակ է տալիս, այդ որ տակությունը շատ։ Ինքդ քեզ մնալու։ Հա, ինքդ քեզ մնալու, խորհելու, վերլուծելու, այն որ տակությունը դիշնում ես, դրա ժամանակում ես։ Ես եկել եմ ասեմ իմ կարծիքը, որ ապագա պերսպեկտիվ ներքաղաքական քաղաքական գործիչներից երևի թե ամենա խոստումնալիցը ես համարում եմ Արուշ Արուշանյանը։ Հիմա Արուշի գլխի մի բան կան են, Գրիգորյան։ Չեմ կարող քրտեմ, թե չէ կասեմ, թե ոտերը սկուտեն, թե կանեն։ Մեր ազգը տենց հերոսներին գիտես ինչ։ Ահա, մեր ազգը հերոսներին շատ ճիշտ է վերաբերվում։ Ահա, հերոսներին գլուխը ուտում, հա։ Ազգի տականը։ Ուտում են, հա։ Այս 500,000 թուրքը, այդ շանցից գերասները, ընդվորում փողոցային անտեր շանցից գերասները, եւ այն 1,000,000 յետինները, որոնք տենց չեն կողնորոշվել, իրանք որ ազգից են, բավարշ իրանք ով են, ինչի են ապրում, էլի ուտում պարկում սատկում են։ Իմիջանոց այդ բանը կովիդը մեզ դեր խաղաց այդ հարցում։ Ես համարում եմ Արուշ Արուշանյանին ամենախոստումնալից քաղաքական գործիչներից մեկը, այսօր հայտարարում եմ։ Այդ իմ օմիկրոնի բան հետևանքն է։ Արդյոք ես բարակայում ասա Արդյոք, որտեղ դրական բանումի եւ այսօր որոշեցին Քաջարանի քաղաքապետին նորից է կալանքի տակ վերցնել, քաջարանցիներ ձեզ տեսնենք, ասեք, ձեր ընտրած համայնքապետին են տանում, մնացած արդեն դուք որոշեք ինչ պիտի անեք, չնայած այդպես չի, որ դա միայն ձեր գործն է, նաեւ երևանցիների գործն է, ոչ միայն հայերի, հայերի, ամբողջ աշխարհի հայերի գործն է։ Բոլոր, ես այն մարդն եմ, որ ինքը իր սեփական միջոցներով երկիր ապահել, խրամատապորել, չգիտեմ, ինչ հնարավոր արելա։ Զեկ Մանվել Փարամազյանի ապահելա երկիրը։ Վաղը, դուրս ես համոզված եմ, որ Գարնանը ադրբեջանցիները փորձել են Սյունիքի հարցը լուծել։ Չի ստացվել։ Էդին վերլուծությունն է։ Չի ստացվել։ Դրա համար այս տղեկին այսօրվա իշխանությունը, որոնք որ կատարում են Թուրքիայի ու Ադրբեջանի հրամանը, ելի այս տղեկին նստացնում են։ Վաղը ով է պաշտպանելու Սյունիքը։ Իրանք էին պաշտպանել։ Բարը բոլորը պաշտպանության ժամը 10-ին Արուշան Արուշանյանին քրեական վերակնիչ դատարանի մոտ։ Այո, ես եթե ավելի կոնկրետ կիմանամ, կինո հայրենիքի հարակից։ Կինո հայրենիքից աճ, մի 100 մետր ու աճի վրա է դատարանը։ Շնորհակալություն, շնորհակալություն, Արուշ Արուշանյան, շնորհակալություն, որ հետևում եք մեզ։